Ուժեղ պետությունը հենց այն պետությունն է, որտեղ կինը ունի հնարավորություն կերտելու իր սերունդների ճակատագրերը, տնօրինելու իր ստեղծածը եւ պաշտպանելու այդ սերունդներին։ Հայ կինն այն առանցքն է, որի շուրջ ձևավորվում է ընտանիքը, հասարակությունն ու հայրենիքը։ Հենց այս գաղափարներն իրագործելու համար ես որոշում եմ կայացրել ընդլայնել իմ գործունեության շրջանակը եւ միանալ Սամվել Կարապետյանի գլխավորած Ուժեղ Հայաստան կուսակցությանը։ Սա իմ քաղաքական ընտրությունն է, քանզի ես վստահ եմ, որ դա է այն ուժը, որը ունակ է կյանքի կոչել այս տեսլականը։ Ես գնում եմ քաղաքականություն, որպեսզի հայուհի կենտրոնում որդեգրած մեր արժեքները դառնան պետական արժեքներ։ Ես գնում եմ պայքարելու, որպեսզի հայ կնոջ բարձր դերը լինի ոչ թե բարի կամքի դրսևորում, այլ պետականության անբաժանելի մաս։ Մենք պետք է կերտենք ուժեղ Հայաստան, որտեղ կնոջ իրավունքը սուրբ է, իսկ նրա ներուժը պետության շարժիչ ուժն է։ Սա իմ ուղին է, եւ ես հավատացած եմ, որ այն տանելու է դեպի իրապես ազատ ու հզոր հայրենիք։ Ուժեղ Հայաստան։